Արմամբ եթե մեկ բառով բնութագրեմ քաոս է Հայաստանում, քաոս բոլոր առումներով, երևի երկրում չկա, աշխարհում չկա այսպիսի մի երկիր, որը կոնկրետ կենտրոնացած լինի հոգեվերականների վրա, ոտնատակ տալով ամեն մի սրբություն, կրոնը, որ ամբողջ երկրով մեր բոլոր ազգերը պաշտել են իրենց կրոնը, հիմա տեսնում ենք մի անհավանական բան, որ այս իշխանություն խոսվածը ոտնատակ է տալիս անգամ կրոնը։ Ցավալի երևույթ է մեր ազգի համար, որովհետև այս ինչ կատարվում է, հոգեբանորեն ազդում է յուրաքանչյուրիս վրա։ Այս կոնկրետ ես հոգեվիճակում որ կորցրել եմ արցախը և հիմա կորցնում ենք մեր քրիստոնեությունը, մեր կրոնը։ Չգիտեմ, ամեն դեպքում նորմալ հայի համար սա աննորմալ երևույթ է, քաոս է մեր երկրում իրականում և արդեն չորրորդ հոգեվորականը ու ցավոք սրտի պետք է նշեմ, որ այս դատավորը, ով այսօր արդեն կալանքի որոշում կկայացնի, իհարկե դրական չի լինի բացասական, արդեն չորրորդ հոգեվորականին, եթե չեմ սխալվում, ինքն է կալանքի որոշում տալիս կամ երրորդ, բայց ընդդիմադիր դաշտում շատ են նրա կալանքները, որոնցից նաև իմ ամուսինն է եղել, որ այժմ կալանքի տակ է, չգիտեմ, մի խոսքով շատ վատ իրավիճակ է հանրապետությունում։ Գալյան, ինչպես եք տեսնում այս իրավիճակից դուրս գալը, ինչու մարդիկ ժողովուրդը չի արդյոք սպասել են մինչև 26 թվականին։ Ուրեմն մարդիկ երեք թե իմ կարծիքով վախեցած են, որովհետև ինչ-որ տեղի անտեղի գործեր են կարվում մարդկանց վրա, օրինակ թեկուզ այս գործը շատ անիրատեսական է, անգամ ծիծաղալու, որ դուրս է գալիս, եթե այդպիսի գործ կար, սպասել են 7 տարի և 7 տարուց հետո ինչ-որ նոր վերաբացել են այդ գործը, վախենում են միգուցե, բայց այն վախենալու բան չկա, իմ կարծիքով մենք շատ բաներ արդեն կորցրեցինք ու արդեն հարցը մեր Հայաստանի Հանրապետությանը վաղը, չգիտես, թուրքը գալու է, անպայման պետք է գա հասնի քաղաքի կենտրոն, որ հասկանան, որ վիճակը լարված է կամ չգիտեմ արդեն վերջն է այս ամեն օրհասական վիճակի ենք հասնում, չգիտեմ, ես չեմ կարող հասկանամ այս իրավիճակում ամենավատ վիճակում մենք ենք գտնվում իրականում, բայց եթե ես կամ իմ նման ծնողները իհարկե պայքարում են, պայքարի մեջ են, հասարակ քաղաքացու համար են, որ ոչինչ չի կորցրել, զավակ չի կորցրել, իմ կարծիքով պետք է պայքարի, որ չկորցնի իր զավակին, չկորցնի իր տունը, չկորցնի իր հայրենիքը, Արցախցին երբեք չի պատկերացրել այս 30 տարվա մեջ, որ կարող է դառնա փախստական, թողի իր բնակավայրը, իր բույնը, իր օրանը գա հասնի Հայաստան և տեղ չունենա ապրելու, չգիտեմ, սոված ծարավ շատ ենք տեսնում, չգիտեմ, շատ դժվար իրավիճակ է։ Տիկին աստղ այսօրվա գործընթացն է, դատական նստականությունը մեկնաբանվում է որպես եկեղեցու դեմ արշավ, սակայն իշխանությունները մասնապես Նիկոլ Փաշինյանը խոսում են նորոգման գործընթացի մասին եկեղեցու նորոգման։ Դուք որպես քրիստոնյա, դուք տեսնում եք եկեղեցու նորոգման համակարգման կարիքը։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանի միակ լավագույն բանը, որ այս 7 տարիների մեջ արեց, դա բոլորի երեսը բացվելն է, այո, իրական դեմքերը, իհարկե այն հոգևորականները, որոնք այդ 8 հոգևորականը, որոնք հանդիպեցին և այն մի քանիսը, որոնք պատարագ մատուցեցին և չնշեցին մեր վեհափառի անունը, իհարկե դրանց նմանները չպետք է լինեն եկեղեցում, բայց ինչ վերաբերվում է, որ իշխանությունը պետք է խառնվի եկեղեցական հարցերին, սխալ է կամ վեհափառը զավակ ունի կամ չունի, իմ կարծիքով
վերջերս մեր ծնողներից Ալիսը ճիշտ բան ասեց, ես էլ վաղուց այդ մտքին եմ, որ ավելի լավ է մարդ զավակ պարգևի, քան ուրիշի զավակներին տանի ու սպանի։ Իմ կարծիքով իշխանությունը պետք է զբաղվի երկրի անվտանգությունով, մի խոսքով ամեն ինչով բացի հոգևորականների կյանքին միջամտելուց։ Մնացած բոլոր հարցերը հոգևորականները իրենց ժողովներում, իրենց հարցերը իրենք կլուծեն։ Սա մաքրել չի, սա, չգիտեմ, թշնամացնել է ավելի շատ մարդկանց հոգևորականներին եւ ընդհանրապես ազգին մեկը մյուսին։